Ինչու մինչև հիմա հատկապես Միեդի հայտնի վճռից հետո չկան համապատասխան վերդիկտներ, նաև Հայաստանում մեր իրավապահ համակարգը դրան չի արձագանքել եւ սա դաշտ է թողնում, որպեսզի նախընտրական շրջանում նման հարցերը դառնան այսպես շահարկման քննարկման առարկա եւ քաղաքական ուժերը այսպես միմյանց հարվածներ հասցնեն նաև մարտի 1-ի մեջ միմյանց մեղադրելով։ Դրանք դատական գործընթացներ են, որոնցում կառավարությունը անմիջական մասնակցություն չի կարող ունենալ, բայց ես ուզում եմ մեծ հույս հայտնել, որ այնուամենայնիվ մեղավորները պատասխան կտան ամբողջությամբ կատարած ոճրագործությունների համար եւ մեծ ուզում եմ հույս հայտնել, որ այդ օրը չի ուշանա եւ մենք շատ շուտով դրա ականատեսը կլինենք։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի ընդդիմադիր գործիչներին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին մեղադրելով դրա մեջ, դա ես կարող եմ ասել, որ նա ուղղակի սուտասան սրիկա է, այլ մեղմ ասած, որովհետև մեղադրելով Նիկոլ Փաշինյանին նա ուղղակիորեն մեղադրում է ժողովրդին այդ սպանությունների մեջ եւ դա զարմանալի չէ, գիտեք, որովհետև նրա ամենամեծ վախերը ժողովրդից է եւ նրա հիմնական պայքարը եղել է ժողովրդի դեմ, որովհետև շատ հստակ գիտակցում էր, որ եթե արդար պայքարի ընտրությունները վերցնենք, եթե արդար ընտրություններ անցկացվեն, միևնույն է ժողովուրդը հաղթելու է նրան եւ փորձել են հենց բռնաճնշումներով, անպատժելիության մթնոլորտ ստեղծելով, վախի մթնոլորտ ստեղծելով, սպառնալիքներով ճնշել ժողովրդին։ Իսկ հիմա, երբ արդեն ժողովրդի իշխանությունը նրանց ուժը ոչ թե կարող ենք խոսել, որ որևէ շանս չունի իշխանության գալու, այլ կարծում եմ, որ մեր ժողովուրդը այնքան ողջախոհ կգտնվի, որ անգամ նրանց հնարավորություն չի տա մտնել խորհրդարան եւ այդ բոլոր եռագլուխ մաֆիոզ 3 ուժերին հնարավորություն չի տրվի մտնել խորհրդարան